Բարի գալուստ ավետարանի ճշմարտություն հաղորդում Էնդրու Ոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Նոր կտակարանում մենք համարձակությամբ եւ նոր ձևով կարող ենք մտնել սրբության սրբոց։ Երկար ժամանակ փնտրում էի Աստծուն եւ միշտ հարցնում էի որտեղ է Տեր իմ։ Սակայն երբ լսեցի Էնդրյուի ուղերձը, կարծես թե գլխումս մի բան միացավ եւ հենց այդ պահին ես հասկացա, որ Աստված այստեղ է մեզ հետ։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման 5-շաբթի օրվա թողարկմանը։ Այսօր շարունակում եմ սովորեցնել այն թեման, որը վերնագրել եմ ապրելով հավատքի եւ շնորհքի ներդաշնակության մեջ։ Միգուցե այս վերնագիրը ձեզ ոչինչ չի ասում, սակայն խոստանում եմ, որ այն ճշմարտությունները եւ Աստծո խոսքի սկզբունքները, որոնց մասին խոսելու եմ, մի բան են, որոնց հետ բոլորս էլ առնչվում ենք ամեն օր։ Որն է Աստծո մասը, իսկ որն է մեր մասը։ Արդյոք այս բանը ես պետք է անեմ, թե սա մի բան է, որն Աստված արդեն արել է ինձ համար, կամ էլ այդ երկուսի համադրությունն է։ Ինչպես եմ ես արձագանքում եւ վերցնում այն, ինչ Աստված արդեն տվել է։ Անկեղծ ասած, սրանք մեծ խնդիրներ են, որոնց ոչ բոլորն են կարողանում ըստ Սուրբ գրվածքների պատասխանել։ Այս շաբաթ արդեն խոսել եմ շատ բաների մասին եւ կարծում եմ լավ հիմք եմ դրել այն ճշմարտությունների համար, որոնք հասկանալու համար ինձանից 15-20 տարի պահանջվեց։ Սրանք շատ մեծ հարցեր են եւ արդեն բավականին բաներով կիսվել եմ ձեզ հետ։ Խնդրում եմ, եթե այդ թեմաներից որևէ մեկը բաց եք թողել, ապա ձեռք բերեք իմ ապրելով շնորհքի եւ հավատքի ներդաշնակության մեջ գիրքը, ուսումնական ուղեցույցը, CD-ներն ու DVD-ները, ինչպես նաեւ ասեմ, որ գիրքը թարգմանվել է տարբեր լեզուներով եւ այն իսկական օրհնություն կլինի ձեզ համար։ Այդ իսկ պատճառով քաջալերում եմ ձեզ, որպեսզի ձեռք բերեք այս ուսմունքները։ Ցավոք սրտի ամբողջը կրկնելու ժամանակ չունեմ ես։ Երեք խոսում էինք Եփեսացիս 2:8-ից, որտեղ գրված է, որ մենք փրկված ենք շնորհքով, հավատքի ձեռքով, եւ սա ոչ թե ձեզանից է, ձեզանից չէ, դուք միայն հավատքի կամ շնորհքի միջոցով չեք փրկվում, դուք փրկված եք Աստծո շնորհքին հավատալով։ Թույլ տվեք մի բան բացատրել ձեզ, շնորհքը մի բան է, որն Աստված արել է ձեզանից անկախ։ Եթե այն կախված լիներ ձեր լավը լինելուց եւ դուք ստիպված լինեիք արժանանալ դրան, ապա կներեք, բայց դա շնորհք չէ։ Շնորհքն ըստ մեկնաբանության ամենաբազմազան մեկնաբանություն ունեցող բառն է եւ դրա մասին կարելի է տարբեր տեսանկյուններից խոսել։ Աստվածաշունչը խոսում է բազմազան կամ բազմիմաստ Աստծո շնորհքի մասին, որը հենց նույն Աստծո բազմազան շնորհքն է։ Բազմաթիվ եղանակներ կան այդ բառը մեկնելու համար, սակայն իրականում այն նշանակում է անարժան, ձրի, չվաստակած նվեր։ Այսինքն, եթե այն ստանալու համար որևիցե նախապայման գոյություն ունի, ուրեմն դա շնորհք չէ։ Դրա համար էլ ճիշտ եմ ասում, որ շնորհքը մի բան է, որն Աստված անում է քեզ համար քեզանից անկախ, եւ շնորհքը մեզ է հասել մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Հովհաննես առաջին գլխում ասվում է, որ շնորհքը մարդկությանը տրվել է դեռ 2000 տարի առաջ։ Այն շնորհքը, որը մենք հիմա ունենք, ամբողջովին կախված է նրանից, թե ինչ արեց Հիսուսը, երբ դեռ այս երկրի վրա էր իր ֆիզիկական մարմնով եւ քավությունից, որն արեց մեզ համար։ Այսինքն այդ ամենը տեղի ունեցավ ձեզանից անկախ, այն տեղի է ունեցել դեռ 2000 տարի առաջ, երբ ես եւ դուք դեռ չէինք ծնվել։ Աստծո շնորհքը ոչ մի կապ չունի ձեր լավ լինելու կամ ձեր արժանիքների հետ։ Դուք չեք կարող վաստակել դա եւ նույնիսկ չեք կարող արժանանալ դրան։ Այն անարժան, ձրի, չվաստակած պարգև է, որի միջոցով Աստված արդեն արել է ամեն բան։ Հավատքը չի ստիպում, որ Աստված պատասխանի մեզ։ Սակայն հավատքը մեր դրական արձագանքն է հանդիսանում նրան, ինչ Աստված արդեն արել է շնորհքի միջոցով։ Աստված իմ սա ուղղակի հիասքանչ է, եւ եթե հանկարծ հավատքն առանձնացնեք այս ամենից եւ մտածեք, թե ահա ես իմ մասն եմ անում, Տեր, ես տեղիցս շարժվում եմ, դա նման կլինի նրան, որ դուք մետաղադրամ նետեք մի ձեռնանի ավազակի ձեռքը, ի նկատի ունեմ խաղային ավտոմատները։ Մետաղադրամը գցում եք, քաշում եք բռնակը եւ սպասում, որ հիմա ուր որ է Աստված պետք է հայտնվի։ Ահա շատ մարդիկ այսպես են մտածում. դե Տեր, ես խոստովանել եմ, հավատացել եմ, տասանորդներս վճարել եմ, ապրել եմ մաքուր, սա եմ արել։ Հիմա քո հերթն է։ Եթե ձեր կյանքում սկսեք ավելի կարևորել Աստծո գործողությունները, ձեր աղոթքներին, նրա պատասխանները, որոնք կախված կլինեն ձեր հավատքից եւ նրանից, թե ինչ եք արել, եւ որ ամեն բան ձեզանով է լինում, ապա ձեր հավատքը շնորհքի վրա հիմնված չէ։ Շնորհքը մի բան է, որը իրականացվել է ձեր ծնունդից եւ կարիքից առաջ եւ ձեզանից անկախ։
Այդ ամենը տեղի է ունեցել Հիսուսի միջոցով։ Ձեր հետ ընդհանրապես կապ չունի, ձեր հավատքը դրական արձագանքն է այն բանին, ինչը հավատում եք, որ Աստված արդեն արել է Հիսուսի միջոցով, եւ շնորհքի միջոցով նա դա ձեզ փոխանցում է։ Հավատքը միայն ներառում է այն, ինչ Աստված արդեն տվել է մեզ։ Սրանք շատ կարևոր պնդումներ են։ Եվ ես օգտագործել եմ դա, որտեղ ասվում է, որ շնորհքով ենք փրկված հավատքի միջոցով, այսինքն սրանց երկուսի համադրությունն է մեզ փրկություն պարգևում։ Աստված արդեն տվել է մեզ դա, եւ փոխարենը ստիպեք, որ Աստված արձագանքի ձեզ, ավելի լավ կլինի, եթե դուք արձագանքեք նրան, ինչին հավատում եք, որ արդեն արել է։ Աստված իմ, սա շատ ծավալուն է։ Տեսեք, ահա դրան հակառակ կողմը։ Երեք խոսում էի Մարկոսի 11:24 խոսքից։ Ամեն ինչ որ խնդրեք, եւ մարդիկ շատ հաճախ այս խոսքն օգտագործում են ասելու. «Դե գիտես ինչ, ես սա եմ ցանկանում, հրճակում եմ խոսքը եւ Տեր հիմա քո գործելու ժամանակն է»։ Դա իրական հավատք չէ։ Դա օրինաչափություն է, օրենք, գործողություն, ջանք, որը ձեզ վերջի վերջո հալումաշ կանի եւ թույլ չի տա, որպեսզի Աստծո շնորհքը գործի։ Աստծո շնորհքը դրսևորվում է խոնարհների միջոցով։ Նրանք, ովքեր մի կողմ են քաշվում եւ ասում. «Տեր, ես արժանի չեմ, ես սա ունեմ միայն նրա շնորհիվ, որ դու արդեն տվել ես ինձ այն։ Ես իմ հավատքը ներկառուցում եմ քո շնորհքի վրա»։ Եթե հպարտանաք եւ ասեք ես արժանի եմ դրան, որովհետեւ այս եմ արել կամ այն, եւ Տեր հիմա քո ժամանակն է, դու պետք է գործես եւ պատասխանես ինձ, ապա Աստված ամբարտավաններին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Սրանք շատ հզոր պնդումներ են եւ արդեն անդրադարձել եմ հավատքի այն տեսանկյունին, որը չարաշահում է համարվում, երբ մտածում ենք, որ Աստված պետք է ինչ-որ բան անի։ Թույլ տվեք մյուս տեսանկյունին անդրադառնամ, որտեղ մարդիկ այնքան են շեշտադրումը դնում Աստծո շնորհքի վրա, որ հավատում են, որ այլևս ոչ մի բան անելու կարիք չկա, եւ սրա օրինակները բազմազան են, սակայն ահա Եփեսացիս 3:20-ում ասվում է. «Բայց նրան, որ կարող է առատությամբ անել ամեն բաներից ավելի, քան որ խնդրում ենք»։ Հիմա շատ մարդիկ կասեն. «Լսիր, ես հավատում եմ դրան։ Ես հավատում եմ, որ Աստված կարող է անել ամեն բան, սակայն գիտեք, որ դա սխալ պնդում է, եթե դուք այդ տողը կարդաք այնպես, ինչպես ես կարդացի այն։ Նախկինում ես եղել եմ բազմաթիվ այլ եկեղեցիներում, որտեղ կանգնում էի եւ ասում. ձեզանից քանիսն են հավատում, որ Աստված կարող է առատությամբ անել ամեն բաներից ավելի, քան որ խնդրում կամ մտածում եք։ Մարդիկ եւ նույնիսկ հովիվը կանգնում էին եւ բղավում. այո, հետո ես շարունակում էի եւ ասում. դա սխալ է։ Եվ գիտեք, դա նման էր նրանց երեսին ապտակելուն։ Ինչպես թե սխալ է։ Ահա թե իրականում այս խոսքն ինչ նկատի ունի, բայց նրան, որ կարող է առատությամբ անել ամեն բաներից ավելի, քան որ խնդրում ենք եւ իմանում, այն զորության չափով, որ մեզանում ներգործում է։ Սա փոխում է ամբողջ իմաստը։ Եթե միայն ասում ենք, որ Աստված կարող է անել ամեն բան եւ ամբողջովին տարանջատում ենք դա մեր դրական արձագանքից, ապա ձեր կյանքում ոչ մի հավատք, սեր եւ ուրախություն չի գործի։ Աստված կարող է ամեն բան անել ձեր կյանքում, այս պնդումը ճիշտ չէ։ Դա համամասնական է։ Ահա թե ըստ բառն ինչ նշանակություն ունի, այն նշանակում է համամասնական կամ այն զորության չափով, որ մեզանում ներգործում է։ Եվ իհարկե, մենք գիտենք, որ սերն Աստծո զորություններից մեկն է։ Մենք գիտենք, որ հավատքը նույնպես նրա զորություններից մեկն է։ Ես վստահ եմ, որ այստեղ ասվում է, որ մեր ներսում հավատքն ու սերը պետք է գործեն, եւ եթե դա բացակայում է, ապա մենք կասեցնում ենք Աստծո զորությունը մեր ներսում։ Միշտ ինձ մոտ հուսահատ իրավիճակներում գտնվող մարդիկ են գալիս եւ ասում. «Ինչու Աստված իմ կյանքում չի գործում»։ Ես հավատում եմ, որ Աստված կարող է բժշկել, ես վստահ էի, որ Աստված կարող էր վերականգնել իմ ամուսնությունը, հավատում եմ, որ նա կարող է ինձ առաջ մղել եւ նրանք հավատում են, որ Աստված կարող է անել ամեն բաներից ավելի, քան որ խնդրում ենք եւ մտածում ենք, սակայն նրանք ամբողջովին անտեսում են այն փաստը, որ մենք պետք է համագործակցենք Աստծո հետ։ Կան մարդիկ, ովքեր թմրանյութ են օգտագործում, թմրանյութերի առևտրով կամ կեղտոտ գործերով են զբաղվում, գումարները քամուն են տալիս, այդ աղտով լցնում են իրենց երակներն ու զարմանում, թե ինչու չեն բարգավաճում։ Դուք պետք է համագործակցեք Աստծո որոշ օրենքների հետ։ Դուք չեք կարող ուղղակի ձեր գումարները վատնել եւ պարտադիր չէ, որ դրանք թմրանյութերն ու ալկոհոլը լինեն։ Գիտեք, որ ուղղակի ձեր տեղը նստած կարող եք պարտք կուտակել եւ 3 անգամ ավել վճարել միայն նրա համար, որ ամեն բան կրեդիտ քարտով եք անում։ Ու կարող եք բարգավաճել միայն այն դեպքում, որ Աստվածաշունչն ասում է Հռոմեացիս 13:8 խոսքում. ոչ ոքի պարտական մի եղեք ոչինչ, բացի իրար սիրելուց։ Երկրորդ օրինացում գրված է եւ դու շատ ազգերի փող կտաս, բայց դու փող չես առնի, այսինքն դուք ոտնահարում եք խոսքը, դուք ոչինչ չունեք, ամեն բան Աստծուց է կախված։ Եթե դուք Աստծուն հավատում եք միայն բարգավաճման համար, ապա դուք ոտնահարում եք յուրաքանչյուր իմաստ, որը Աստված տալիս է իր խոսքում։ Շատ տեղեր կան Աստվածաշնչում, որտեղ խոսվում է ծուլության մասին։
Դուռը շուռ է տալիս իր ծղնիների վրա, ծույլն էլ իր անկողնու վրա։ Միայն բացվում եւ փակվում է, բայց այդպես էլ ոչ մի արդյունքի չի հասնում։ Նույնն էլ այն մարդն է, որը թավալվում է իր անկողնում եւ ասում՝ այսօր դուրս չեմ գալու, փողոցում առյուծ կա։ Նա ինձ կարող է հոշոտել, դրա համար էլ այսօր աշխատանքի չեմ գնալու։ Այդպիսի վարք ունեցող մարդկանց համար ասվում է, որ դա նրանց աղքատության կհասցնի։ Այո, ինչպես տեսնում եք, Աստված շնորհքի միջոցով մեզ տվել է օրհնություն, նա օրհնություն է շնորհել այն ամենի համար, ինչ մենք անում ենք։ Երկրորդ օրինացն ասում է, նա կօրհնի ձեր ձեռքի գործը, Աստծո օրհնությունն այնտեղ է, նա ցանկանում է ձեզ ծաղկեցնել, սակայն ինչպես գիտեք 100 անգամ 0-ն հավասար է 0-ի։ Եթե դուք ոչինչ չեք անում, ապա Աստված ոչինչը չի կարող բազմապատկել։ Դուք պետք է ինչ-որ բան անեք, լավ կլինի, եթե նպաստից հրաժարվեք եւ գնաք աշխատանք գտնեք Մակդոնալդսում, նույնիսկ եթե վարձավճարն ավելի քիչ կազմի, քան ձեր նպաստն է։ Այսինքն ինչ-որ բանով կզբաղվեք եւ Աստված կօրհնի ձեր ձեռքի գործը։ Եթե պաշտոնը կարող են բարձրացնել, կարող եք Մակդոնալդսի մենեջերը կամ տնօրենը դառնալ։ Դուք, գիտեք, Աստված կարող է հաջողություն տալ ձեզ միայն այն ժամանակ, երբ դուք ինչ-որ քայլեր անեք, սակայն երբ ձեռքներդ ծալած նստած եք, դուք ոչ մի հաջողություն էլ չեք ունենա։ Կան մարդիկ, որոնք ուղղակի ասում են. «Ես հավատում եմ, որ Աստված կարող է առատությամբ անել ամեն բաներից ավելի, քան որ խնդրում ենք եւ իմանում», եւ մոռանում են այստեղ մտցնել Եփեսացիների 3:20-ը, այն զորության չափով, որ մեզանում ներգործում է, ապա նրանք չեն անում այն, ինչ Աստծո խոսքն է պատվիրում, նրանք Աստծո հետ չեն համագործակցում։ Նրանք իրենց նպաստի հաշվին են ապրում, ոչինչ չեն անում եւ Աստծուց չեն սպասում, եւ գիտեք, նրանք սպասում են իրենց նավին, սակայն ոչ մի նավ բաց ծով չեն ուղարկում։ Կան մարդիկ, որոնք փորձում են երկնային հաշվեհամարից ինչ-որ բան վերցնել այն դեպքում, երբ ոչ մի դեպոզիտ չունեն այնտեղ թողած։ Երբեք չեք տվել եւ դեռ հավատում եք, որ ձեզ կտրվի լավ չափով թափ տրված շարժված լիփ-լիքը Ղուկաս 6:38, այսինքն դուք երբևիցե չեք տվել, ինչը նշանակում է, որ երբեք չեք վստահել Աստծուն։ Ինչպես տեսնում եք, հավատքի եւ շնորհքի միջև հավասարակշռություն կա։ Հավասարակշռություն կա, ես հավատում եմ Աստծուն եւ Աստված կարող է ամեն բան արտահայտությունների միջև։ Ոչ նա կարող է ամեն բան, սակայն դա կախված է նրանից, թե որքանով կվստահես կամ չես վստահի նրան։ Ահա թե ինչու է տալն այդքան կարևոր։ Տալու համար հիմնարար պատճառներ կան։ Եթե ունեք եկեղեցի կամ ծառայություն, որոնք կարիքի մեջ են եւ ինչ-որ բաներ են փորձում անել, ապա նրանք անպայման կմոտենան ձեզ եւ կասեն. «Մենք ձեր օգնության կարիքն ունենք»։ Խնդրում ենք մի բանով օգնել եւ այլն հայտնի է, որ եթե ծառայողին օգնեք, որպեսզի նա հեռուստատեսությունում հայտնվի, շենքեր կառուցի, ինչ-որ բաներ անի, ապա ակնհայտորեն կերևա, թե ձեր տվածն ինչպես է օգնում նրանց։ Սակայն որոշ մարդիկ մտածում են, որ Աստված սկսում է գործել իրենց տալու պատճառով։ Եթե դուք տալիս եք, եթե երբևիցե լսեք, հիմա որոշ բաներ եմ ասելու այստեղ, որոնք բարկացնելու են ոմանց, սակայն ես դա կասեմ, որովհետև դրա մասին պետք է ասվի։ Եթե երբևիցե լսեք, որ ծառայողները գան եւ ասեն, եթե հիմա $1000 նվիրաբերեք, ապա դա կբացի երկնքի դռները եւ հետագա 15 րոպեների ընթացքում դուք կտեսնեք Աստծո գերբնական մատակարարումը, կկարողանաք մարդկանց փրկել, այս անել, այն անել, այսինքն ձեր նվիրաբերած գումարով կարող եք գնել Աստծո զորությունն ու օրհնությունները, ապա ասեմ ձեզ, սա ահավոր սխալ է։ Դուք Աստծուն չեք ստիպում գործել ձեր հավատքով կատարած գործողությունների պատճառով, եւ եթե դա այդպես է, ուրեմն ինչու է տալն այդքան կարեւոր, որովհետեւ Աստված ասում է, որ նա մեզ արդեն օրհնել է։ Աստված ասում է, որ նա արդեն թափել է իր օրհնությունները մեզ վրա։ Եփեսացիս 1:3։ Դուք արդեն օրհնված եք ամեն հոգեվոր օրհնությունով։ Եվ Աստված կօրհնի այն, ինչին ձեր ձեռքը դիպչի։ Աստված մեր մատակարարման աղբյուրն է։ Սակայն ինչպես ենք մենք դրանից օգտվում, այս շաբաթ այդ խոսքն արդեն մեկ անգամ օգտագործել եմ Հռոմեացիս 5:2-ը։ Մենք ընդունում ենք Աստծո շնորհքը հավատքով։ Ինչպես ես հավատում Աստծուն, տալն Աստծուն չի ստիպում շարժվել, սակայն գիտեք ինչ, տալը ցուցանիշ է հանդիսանում, թե արդյոք իրապես հավատում եւ վստահում եք Աստծուն, թե ոչ։ Սա շատ կարևոր պնդում է։ Հիմա կարող եք ասել, այո, իհարկե հավատում եմ, ես հավատում եմ նրա այն խոստմունքին, որ նա կարող է ամեն շնորհքներն ավելացնել ինձանում, 2 Կորինթացիս 9:8։ Բայց Աստված կարող է ամեն շնորհքներն ավելացնել ձեզանում, որ ամեն բանի մեջ ամեն ժամանակ ամեն բավականություն ունենալով ամեն բարի գործի համար ավելանաք։ Ես հավատում եմ սրան, հավատում եմ, որ Աստված իմ մատակարարն է։ Մի բան է ասելը, իսկ մի բան է հավատալը, դուք իրականում հավատում եք դրան։ Գիտեք, շատ հեշտ կարելի է հասկանալ, թե մարդ ինչպես է հավատում, տեսնելով, թե ինչի վրա է նա իր գումարները ծախսում։ Եթե տվյալ անձնավորությունն ասում է, որ ես հավատում եմ, որ Աստված մատակարարել է ինձ, նա ամեն շնորհքներն ավելացրել է ինձանում եւ ես բարգավաճում եմ, իսկ հետո էլ նրան ասում ես, բայց խոսքն ասում է տվեք եւ կտրվի ձեզ։ Ղուկաս 6:38 եւ նրանք պատասխանում են ձեզ. «Օ, բայց ես չեմ կարող այս գումարը տալ, այն ինձ պետք է»։
Ես էլ կարծում եի, թե դուք վստահում եք Աստծուն։ Դե վստահում եմ, բայց այդ գումարն ինձ պետք է։ Միգուցե վստահում եք Աստծուն, բայց ձեր գործողությունները հակառակն են ապացուցում։ Դուք նրա խոստմունքին չեք հավատում։ Մարկոսի 10-րդ գլխի 29-ից 30-րդ խոսքերում գրված է, որ չկա մեկը, որը թողնի իր տունը, հորը, մորը, եղբորը, քրոջը, հողերը, երկիրը իր անվան համար, եւ որ հարյուրապատիկ հիմա այս ժամանակում չառնի հալածանքի հետ եւ գալու աշխարհքում հավիտենական կյանքը։ Չկա մեկը, որը նրա համար մի բան թողնի եւ այս կյանքում հարյուրապատիկը չստանա։ Եթե դուք իսկապես հավատում եք սրան, այլ ոչ թե միայն ասում եք, որ հավատում եք, ուրեմն գիտեք ինչ, դուք պետք է տաք։ Եթե ես հնարավորություն ունենայի խոստանալու յուրաքանչյուր մարդուն, որը նայում է այս հաղորդումը, որ եթե $100 ուղարկեն, ես նրանց հարյուրապատիկը ետ կտամ, գիտեք, դա կլիներ $10,000։ Այսինքն ես չեմ կարող այսպիսի խոստմունք տալ։ Ես ոչ մի ռեսուրս չունեմ դրա համար, ուղղակի օրինակ եմ բերում, որ եթե կարողանայի խոստանալ, որ երբ ինձ $100 տաք, ես ձեզ 10,000 ետ կտամ, եւ եթե իրականում հավատայիք, որ ճիշտ եմ ասում եւ այդ $100 չտայիք, ապա դուք իսկական հիմար կլինեիք։ Էական չէ դրա կարիքը ունեիք թե ոչ։ Նույնիսկ եթե ունենայիք, ապա իշահ ձեզ կլիներ։ Եթե գնայիք ձեր հարևանի մոտ եւ ասեիք ինձ պարտքով $100 տուր եւ ես քեզ 200-ը կվերադարձնեմ։ Հետո այդ $100-ն ինձ կուղարկեիք, ես իմ խոստումը կկատարեի, կտայի ձեզ այդ $10,000, որից 200-ը կտայիք ձեր հարևանին, ու ձեզ մոտ դեռ կմնար $9,900։ Ինչքան է լինում $9,700, ձեզ մնում է $9,800, այսինքն դա իշահ ձեզ կլիներ։ Եթե դուք իսկապես հավատայիք, որ ես դա կարող եմ անել, եթե վստահեիք ինձ, դուք հիմար կգտնվեիք, եթե այդպես չվարվեիք։ Այսինքն այն մարդը, որը ասում է, «Օ, ես հավատում եմ Աստծուն եւ վստահում եմ նրան, սակայն կներեք ոչինչ չեմ կարող տալ», ապա ինչ ուզում եք ասեք, բայց տողատակը հետեւյալն է, որ դուք նրա խոստմունքին չեք հավատում։ Եթե դուք իսկապես հավատայիք Աստծո խոստմունքին, դուք կտայիք։ Ինչպես տեսնում եք, ձեր տալը չէ, որ Աստծուն ստիպում է օրհնել ձեզ։ Աստված արդեն պատվիրել է այդ օրհնությունը մեզ համար։ Նա արդեն օրհնել է մեզ, տվել է ֆինանսական բարգավաճում։ Դա այն է, ինչ Հիսուսն արել է մեզ համար։ Երկրորդ Կորինթացիս 8:9-ում ասվում է, որովհետև գիտեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, որ ձեզ համար աղքատացավ նա, որ հարուստ էր, որ դուք նրա աղքատությունով հարստանաք։ Մարդիկ միշտ փորձել են այս հատվածը բացատրել այլ կերպ, ասելով, որ այստեղ խոսվում է հոգևոր եւ զգացմունքային հարստության մասին, այլ ոչ թե նյութականի, սակայն եթե նայենք 2 Կորինթացիս 8-րդ գլխին, ապա կտեսնենք, որ 9-րդ խոսքում խոսվում է գումարի մասին, եւ 9-րդ խոսքը կոնտեքստից դուրս հանելով ասել, որ այստեղ խոսվում է միայն հոգևոր զգացմունքային բաների մասին, որոնք իհարկե նույնպես ներառված են։ Ես չեմ ասում, որ դրանք այնտեղ չկան, սակայն այստեղ խոսվում է գումարի մասին։ Հիսուսը ֆինանսապես աղքատացավ, որպեսզի մենք ֆինանսապես հարստանանք նրա քավության շնորհիվ։ Հիսուսը արդեն արել է դա մեզ համար։ Այն արդեն կա, մատակարարված է։ Բայց դուք կարող եք մտնել այդ բարգավաճման մեջ միայն հավատքի միջոցով։ Ճշմարիտ է ասված, որ եթե ցանկանում եք ձեր կյանքում բարգավաճում ունենալ, ապա պետք է տվող լինեք։ Սակայն որոշ մարդիկ այն մեկնաբանում են, որ իրենց տալով ստիպում են Աստծուն գործել։ Ոչ, դա ճշմարիտ հավատք չէ, դուք չեք կարող Աստծուն ստիպել, որպեսզի օրհնի ձեզ։ Բարգավաճումը տալով չեք կարող գնել։ Այն արդեն մեզ տրվել է Աստծո շնորհքի միջոցով։ Այն այնտեղ ձեզ է սպասում։ Աստված ցանկանում է օրհնել ձեզ, սակայն Աստծո շնորհքի մեջ կարող եք մուտք գործել հավատքի միջոցով։ Ինչպես ենք սակայն դրսևորում այդ հավատքը եւ վստահաբար ասում, որ Աստված է մեր մատակարարը։ Դե վերցնում ենք այն, ինչ ունենք եւ ասենք ձեր նպատակն ահա այստեղ է եւ դուք ցանկանում եք հասնել մի վիճակի, որտեղ պարտքերից ազատ կլինեք ու վերջապես հիանալի տուն կունենաք, մեքենա եւ ցանկացած այլ բան։ Մի խոսքով դուք այս ամենի կարիքն ունեք եւ ձեր նպատակն այստեղ է գտնվում։ Եթե դուք վերցնեք այն, ինչ հիմա ունեք, տուրք տալով բանականությանը հավատքով չգործեք, այլ միայն մարդկորեն գործեք, բանական իմաստությամբ, ապա դուք ավելի շատ կհեռանաք ձեր նպատակից, քան կմոտենաք դրան։ Այսինքն, վերցնել եւ տալ ուրիշին այն, ինչ ունենք, կատարյալ հիմարություն կլինի։ Ահա ձեր կարիքները լրացվելու նպատակն այստեղ է, իսկ դուք վերցնում եւ տալիս եք այն, ինչ ունեք ուրիշին, եւ դրանով քչացնում եք ձեր կարիքները լրացվելու շանսերը։ Այո, ըստ բանականության, սա հիմարություն է, եւ հիմարություն է այն պարագայում նաեւ, որ Աստված չի ասել ձեզ դա անել։
Երբ տալիս եք, տվեք եւ կտրվի ձեզ լավ չափով, թափ տրված, շարժված, լիքը կտան ձեր գոգը, որովհետեւ այն չափով, որ չափեք, նրանով կչափվի ձեզ։ Ղուկաս 6:38 Եթե չլիներ հավատքը եւ հավատք առ Աստված եւ առ խոստմունքներ, ապա սրանից հեռանալն ուղղակի խենթություն կլիներ։ Սակայն ինչպես տեսնում եք, եթե հավատքով եք անում եւ ասում Հայր, դու արդեն խոստացել ես ինձ։ Դու ասել ես, որ արդեն օրհնել ես ինձ, Հիսուսն աղքատացավ, որ ես նրա աղքատությունով հարստանամ, եւ դրա համար փառք Տիրոջը, երբ ես տալիս եմ, ես ոչ թե հեռանում եմ իմ նպատակից, այլ ավելի եմ մոտենում դրան։ Ես իմ հավատքն արտահայտել եմ եւ այժմ վերցնում եմ եւ այդ հավատքի միջոցով կիրառում եմ քո շնորհքը։ Եթե դրան այսպիսի վերաբերմունք ցուցաբերեք, ապա ձեր կյանքում կսկսվի բարգավաճման գերբնական ներհոսք, որը նախասահմանվել է ձեր կյանքի համար Աստծո շնորհքով։ Դուք հավատքով եք այդտեղ մտնում։ Սա մի փոքր բարդ է բացատրել։ Որոշ մարդիկ տառապում են եւ կարող են ասել, ուրեմն ինչ է, դու ինձ ասում ես, որպեսզի ես տամ, այսինքն փաստացի դու ասում ես, որ եթե ես սա անեմ, ապա կստիպեմ, որ Աստված գործի։ Ոչ, Աստված արդեն գործել է շնորհքի միջոցով։ Նա արդեն լրացրել է բոլոր այն կարիքները, որոնք երբևէ կարող էիք ունենալ, բայց դուք կարող եք այդ շնորհքի մեջ մտնել հավատքի միջոցով։ Ձեր հավատքը չի շարժում Աստծուն, Աստված արդեն շարժվել է, Աստված արդեն մատակարարել է անկախ այն բանից դուք հավատքով կարձագանքեք դրան թե ոչ, Աստված արդեն մատակարարել է, Հիսուսը աղքատացավ, որպեսզի դուք նրա աղքատությունով հարստանաք, բայց դուք այս շնորհքի մեջ կարող եք մտնել միայն հավատքի միջոցով։ Այնքան մարդ կա, որ բաց է թողել այս ճշմարտությունը եւ հենց այդ պատճառով էլ նրանք ճամբարի կամ այս կամ էլ այն կողմում են գտնվում։ Նրանք հավատում են, նրանք ասում են, ես այս եմ անում, ես այն եմ անում, իսկ հիմա քո հերթն է Տեր ինձ օրհնելու։ Սա ճշմարիտ հավատք չէ, այլ օրինապաշտություն, օրենք։ Իսկ մյուսներն էլ մտածում են, դե ամեն բան Աստծուց է կախված։ Եթե Աստված ցանկանում է օրհնել ինձ, ապա կօրհնի։ Ես չեմ պատրաստվում տալ, որպեսզի ստանամ։ Ես չեմ պատրաստվում Աստծուն մանիպուլյացիայի ենթարկել։ Կախված է նրանից ցանկանում է նա գործել թե ոչ։ Այս վերաբերմունքներից մեկը վերջիվերջո հանգեցնելու է նրան, որ Աստծո շնորհքը ձեր կողքով է անցնելու։ Դուք պետք է հավատաք, որ շնորհքի միջոցով Աստված արդեն նախապատրաստել է մատակարարումը, սակայն դուք մտնում եք Աստծո շնորհքի մեջ հավատքի միջոցով։ Անկեղծ կասեմ, հենց սա հասկանաք, ամեն բան կփոխվի։ Վաղը մեր հաղորդման շրջանակներում այս ամենն ավելի պատկերավոր կներկայացնեմ, ձեզ Աստծո խոսքից օրինակներ կբերեմ, որպեսզի ավելի լավ պատկերացում ունենաք այս ամենի վերաբերյալ, սակայն դուք պետք է հասկանաք, թե որն է Աստծո մասը եւ որն է ձեր մասը։ Ձեր մասն այն չէ, որ խնդրեք, աղաչեք եւ պաղատեք Աստծուն, որ նա ինչ-որ բան անի, կարծես թե երբևիցե չի արել եւ դուք սպասում եք, թե երբ է արձագանքելու ձեր խնդրվածքին։ Սա շատ սխալ է։ Դուք պետք է հավատաք, որ Աստծո շնորհքն արդեն գործում է։ Նա ձեր կարիքը գիտի այն ունենալուց առաջ, նա արդեն լրացրել է այն։ Դա շնորհքն է, այն արդեն իրականացվել է։ Դուք չպետք է տանջվեք եւ խնդրեք Աստծուն, որպեսզի նա անի մի բան, որն արդեն արել է, սակայն սա բնավ չի նշանակում, որ այն մեխանիկորեն գործելու է ձեր կյանքում։ Դուք պետք է վստահեք եւ հավատաք նրան եւ կան բաներ, որոնք արտահայտում են ձեր վստահությունն ու հավատքն առ Աստված։ Դատարկ խոսքերն անիմաստ են։ Հավատքն առանց գործերի մեռած է։ Արդյոք ձեր խոսքերը համապատասխանում են ձեր արարքներին։ Սրանք իրոք շատ զորավոր պնդումներ են։ Ցանկանում եք խոսքն ավելի խորությամբ ուսումնասիրել, սակայն ձեր զբաղվածությունը ձեզ թույլ չի տալիս։ Այժմ կարող եք լսել Ավետարանի ճշմարտությունը հաղորդաշարն ամեն օր Gospel Truth ռադիո հավելվածի միջոցով։ Օրը 24 ժամ շաբաթը 7 օր մենք հեռարձակում ենք Ավետարանը։ Ոչ միայն մեր անձնական հաղորդումներն ենք հեռարձակում, այլև կոնֆերանսներից հատվածներ, եւ դա ուղղակի հիասքանչ է։ Անկախ այն բանից, թե օրվա մեջ ինչպես է ձեր ժամանակը բաշխված, դուք կարող եք միանալ Gospel Truth-ին օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր, երբ ձեզ հարմար է։ Սա հիանալի ձև է միացած լինելու աշխարհին, որը խլում է ձեզանից ձեր ողջ ժամանակը։ Սեղմեք հավելվածի վրա եւ սկսեք լսել Gospel Truth ռադիոն։ Այցելեք App Store, գրեք Gospel Truth ռադիո եւ ներբեռնեք այն ձեր սմարթֆոնի մեջ։ Մեզանից յուրաքանչյուրն Աստծո թագավորության մեջ յուրահատուկ տեղ ունի։ Ահա թե ինչ ենք մենք այստեղ անում։ Մենք բարձրացնում ենք հաղթողների, մարդկանց, որոնք շատ լավ գիտեն, թե ով են իրենք Հիսուսի մեջ, գիտեն, թե ով է նա իրենց մեջ, գիտեն, թե ինչի համար է նրանց կանչել եւ նրանք գնում են եւ վերցնում են այն դաշտերը եւ հասնում են մարդկանց, որոնց Էնդրյուն եւ Ջեյմին միայնակ չէին կարող հասնել։ Խարիսն ինձ ցույց է տվել Աստծո մտերմությունը, որը հիմնված չէ վախի վրա։
Կյանքի վերաբերյալ ունեցած իմ պատկերացումն ամբողջովին փոխվեց։ Ես սա անվանում եմ Խարիսի փորձառություն, երբ դու գալիս ես մի ձևի եւ գնում ես ամբողջովին վերափոխված։ Այդ կերպ խոսքի մեջ խորասուզվելը կփոխի ձեր սիրտը։ Այն ինձ տվեց վստահություն վերցնելու այն ճշմարտությունները, որոնք սովորել եմ։ Հաղորդակցությունն ուսմունքի հետ համատեղ այն էր, ինչ մեծ ազդեցություն թողեց իմ կյանքի վրա։ Այնպիսի զգացողություն էր, կարծես ընտանիքի անդամ լինեի։ Այն բացեց իմ աչքերը հասկանալու համար, որ այդ ճանապարհորդության մեջ մենակ չեմ, էլի կան մարդիկ, որ ինձ նման են հավատում եւ նրանք նույնպես կփոխեն աշխարհը։ Հիանալի նորություն ունեմ բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում էին Խարիսի մի մասնիկը դառնալ, սակայն ֆիզիկապես չէին կարող տեղափոխվել այստեղ կամ ժամանակ չունեին։ Հիմա iPad-ի վրա կարող եք ներբեռնել Խարիս հավելվածն ու կկարողանաք առաջին կուրսի ողջ դասընթացները տեսնել այնտեղ։ Ընդհանուր առմամբ 13 դասընթացներ կան, ամեն մեկը 8 ժամ տևողությամբ։ Դա 312 ժամյա ուսուցում է։ Այն արդեն կա այդտեղ եւ դրա համար ինտերնետ կապ անհրաժեշտ չէ, այն ունի ականջակալներ, անլար ականջակալներ եւ Խարիսի առաջին կիսամյակի դասընթացներից կարող եք հանգիստ օգտվել անկախ թե ինչ իրավիճակում եք, ինչպես նաեւ կարող եք կապ հաստատել մեր աշխատակազմի հետ, թեստեր հանձնել, իսկ դրանց միջոցով նրանք կկարողանան արձանագրել ձեր առաջընթացը։ Սա հիանալի առավելություն է ձեզ համար։ Կարող եք այցելել Խարիս։ Շնորհակալություն, որ դիտում եք Ավետարանի ճշմարտությունը հաղորդաշարը Էնդրու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա Ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր, այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում։ Որտեղ էլ դիտեք Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմքի հետ։